Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի բարեկամներ, այսօր մարտի 5-ն է և Հայաստանի և Արցախի ազգային հերոսի, մեր սիրելի սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է։ Վազգեն Սարգսյանը այսօր կդառնար 64 տարեկան, սիրելիներս, և այժմ այս վիդեոյով ես որոշեցի ներկայացնել նրա հորոսկոպի վերլուծությունը, կյանքը, գործունեությունը և իհարկե անդրադառնալ նրա մահվան առեղծվածին, որովհետև ինքևս շատ այսպես հետաքրքիր է հասկանալ ինչն էր պատճառը այդքան վաղ կյանքից գնալու և այդ ողբերգության, որտեղ ունեցավ ազգային ժողովում։ Շատ ակտուալ է այս թեման, նա մանավանդ, քանի որ Հայաստանի և Արցախի առջև այդ մարտահրավերներն է ծառացել են, Դամոկլյան սրի նման ինքնիշխանության անկախության կորստի այդ մարտահրավեր այժմ կա, և առավելապես հետաքրքիր է վերլուծել, ուսումնասիրել մեր հերոսների կյանք անցած ճանապարհը և աստղային դիրքերը նամանապատ։ Այստեղ այս այժմ ձեր էկրաններին դուք տեսնում եք Վազգեն Սարգսյանի ծննդյան քարտեզ, այսինքն մոլորակների դիրքը այն պահին, երբ նա ծնվել է, ցավոք մենք չգիտենք Վազգեն Սարգսյանի ծննդյան ժամը, այնպես որ ներկայացնում եմ մոլորակային դիրքերը առանց տների և մոլորակների փոխհարաբերությունները միմյանց հետ։ Նախ վերլուծենք անհատական հորոսկոպը, նրա քարտեզը, հետո անդրադառնանք արդեն կյանքին, նրա և գործունեությանը։ Արեգակը տեսնում եք Վազգեն Սարգսյանի գտնում է 14 աստիճան ձկներում, ձկների ամրյա մեջ տեղում է։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ եւս մեկ հետաքրքիր փաստի վրա, որ Վազգեն Սարգսյանը ծնվել է Ստալինի մահվան օրը, եւ սա շատ այսպես խորհրդանշական է եւ խորհրդանշական այն իմաստով, որ նա ըստ էության կայացրեց Հայաստանի անկախությունը, այսինքն ավարտուն ինչ-որ տեսք ստացավ ԽՍՀՄ-ի փլուզումը, սա շատ հետաքրքիր է որպես օրինաչափություն, որովհետև հաճախ այդ կարևոր կարկառուն այսպես ներկայացուցիչների նախորդ աշխարհակալ կայսրությունների մահվան օրերին լույս աշխարհ են գալիս այնպիսի գործիչներ, որոնք ընդդիմանում են նրանց և նպաստում են այսպես հակառակ պրոցեսներին, սա շատ հետաքրքիր օրինաչափությունը։ Տեսնում եք Արեգակը, ասացինք, որ 14 աստիճան ձկներում, Մարսը արտահայտված է որպես ռազմի մոլորակ, նրա մոտ բավականին այսպես հզոր է, վատ դիրքում չէ, գտնվում է երկվորյակում, երկվորյակի 10 աստիճանում, նաև Մարսը մոտ է այդ աղետների գծին, հա, որտեվ անմիջապես միացել է Ալդեբարան աստղի հետ, այդ ցլի կարմիր աչքի հետ, որը ավերիչ աստղ է, ես անդրադարձել եմ այդ Թուրքիայի երկրաշարժերի հետ կապված, կարող եք վիդեոն դիտել Ալդեբարան աստղի հետ, ավելի մանրամասն խոսել եմ, և այստեղ տեսնում եք Մարսը միացած այդ Ալդեբարան աստղի հետ, այսինքն սա շատ մեծ ռազմական կարողությունների տեր մարդ էր, որը ստրատեգիա կան մտածելակերպ ուներ և նա մեծ ազդեցություն կարող էր ունենալ հանրության վրա։ Վալդեբարանը տալիս է նաև մեծ ազդեցություն այստեղ հենց այդ հանրության վրա։ Եվ այդ աղետների գծի վրա է, այստեղ գտնվում անտառը սա աղետնավորում, այսինքն հզոր շրջադարձային փոփոխություններ առաջացնող անձնավորություն իր գործունեության շնորհիվ։ Եվ Մարսը այստեղ իհարկե քառակուսի է կազմում Արեգակի հետ, բայց սա միայն նշանակում է, որ այս մարդը իսկապես նվիրյալ էր և անընդհատ բարդ իրավիճակներից ելքերը գտնում էր միշտ։ Նաև ասեմ, որ նրա մոտ, քանի որ արտահայտված է այսպես կոչված փոփոխական նշաններ, այսինքն ձկները, երկվորյակը և կույսը, նաև աղեղնավորը, որտեղ գտնվում է նրա Յուպիտեր մոլորակը մեծ բարերա, դա նշանակում է, որ դա գործի մարդ էր, ոչ թե խոսքի, միայն էլ գործի մարդ էր, և նա առաջացնում էր այսօր և հիմա այդ փոփոխություններ, ոչ թե խոսում էր, խոստումներ էր տալիս և երբեք չէր կատարում այդ խոստումը, նա այդպիսի մարդ չէր։
Մյուսը տեսեք, ռազմական, հա, գործիչ են, անց առաջի հասկից դա է մատնանշումը նրա անհատական քարտեզը, նաև տեսեք, որ Վեներան, սիրով գեղեցկության մոլորակ, Վեներան այստեղ ևս գտնվում է խոյ նշան, որը էլի ռազմի նշան է, ակտիվության նշան է, պատերազմի նշան է, և հետաքրքրական է, որ Վեներան Վազգեն Սարգսյանի հորոսկոպում նա գտնվում է հարավային հանգույցի հետ միացած, սա նշանակում է, որ այս մարդը նախկինում ևս եղել է զինվոր, ևս եղել է ռազմիկ, այսինքն նրա հոգին այդպիսին է հենց եկել լույս աշխարհ, նախկին կյանքում նա հնարավոր է ինչ որ դե այստեղ քանի որ Վեներան է, այսինքն սիրով գեղեցկության մոլորակ, հնարավոր է նա եղել է կին նախկին կյանքում և զինվոր մարդիկ ժաննա դարկի նման, այդպես նա առաջնորդել է զորքերը լինելով կին, այնուամենայնիվ մենք գիտենք պատմությունից, որ դա հնարավոր է և այդպես էլ եղել է նրա նախկինում, իհարկե ես չեմ կարող ասել, որ նա ժաննա դարկն է եղել նախկին կյանքում, դա այսպես վերլուծության և ուսումնասիրության հոգեբանական սպիրիտուալ հետազոտության կարիք ունի, բայց ամեն դեպքում հավանաբար պատմության մեջ եղել են բացի Ժաննա Դարկից ևս այդպիսի կանայք, որոնք ղեկավարել են հենց ռազմական գործիչներ են եղել, դե քիչ են եղել, բայց եղել են, և այսպես նա, այսինքն նրա հոգին հենց այդպիսի մարտական կազմակերպված պատրաստի ռազմիկի հոգի մուտք է գործել այս աշխարհ Հայաստան և այդտեղ ծավալել է իր գործունեությունը, սակայն պետք է նաև նշել, որ այս կյանքում Վազգեն Սարգսյանի նպատակը ոչ թե ռազմական գործունեությունը, այսինքն ոչ թե հասնել փայլուն արդյունքների ռազմական գործունեության մեջ կամ ոչ միայն հասնել, այլ նաև քաղաքական ոլորտում հասնել արդյունքի և դիրքի, բարձր դիրքի հասնել քաղաքական ոլորտում, ինչու, որովհետև այստեղ դուք տեսնում եք հյուսիսային հանգույցը, լուսնասիկը նպատակային հանգույցը, թե որտեղ որ ուղղությամբ պետք է շարժվի տվյալ անձնավությունը, որպեսզի կատարի իր ծրագիրը կյանքի առաքելությունը այս կյանքում, որպեսզի նա իրականացնի. Այստեղ հյուսիսային հանգույցը գտնվում է նրա մոտ կշերքում, և սա նշանակում է, որ նպատակը քաղաքական ոլորտում նաև հասնել բարձրունքի և հասնել այդ ինչ-որ դիվանագիտական նաև ոլորտում հասնել զգալի արդյունքների, և ըստ էությամբ հաստացի նա այդպես էլ անում էր, որովհետև արդեն պաշտպանության նախարար լինելուց հետո նա 99 թվականին նշանակվեց վարչապետ, հունիսի 11-ին, և այդպես էլ արդեն մասնակցում էր բանակցային գործընթացին և այլ դիվանագիտական այլ գործունեության էր իրագործում, իրականացնում, այնպես որ նա սկսել էր արդեն դա իրագործել, բայց իհարկե այդ վրա, հանկարծակի վրա հասած այդ մահ, այդ տեռուրիստների այսպես ասած գնդակը նրա առաջ խաղացումը կասեցրեցին ցավով, և սկզբից ներկայացնենք ընդհանուր հորոսկոպը, հետո ներկայացնենք արդյոք Վազգեն Սարգսյանի քարտեզում մարկա իր այդ վաղ մահվան նախանշանները, հա, սկսենք դրանից, և ընդհանուր վերլուծությունը նաև տեսեք լուսինը, այստեղ լուսին էմոցիոնալ կյանքը, լուսինը գտնվում է այդ երջում, այսինքն այդ երջյուրը դա Հայաստանի Հանրապետության նշանն է, հա, վերահսկող նշանն է ժամանակակից Հայաստանի, և այստեղ լուսինն է Վազգեն Սարգսյանը, այսինքն նա շատ սերտ կապ ունի ժողովրդի հետ և մեծ այսպես էմոցիոնալ զգացական մշտապես գտնվում էր այդ հաղորդակցության մեջ, որտեվ լուսինն է այդ եղջերում, ցավոք լուսինն այդ եղջերում ընկած վիճակում է գտնվում, այսինքն քանի որ նա իշխում է խեց գետնին, այդ եղջերում նա ընկած վիճակում է, թույլ է, միշտ չէ որ նա կարողանում էր իր զգացմունքները արտահայտել, այսպես, բայց շատ խորը վերապրում էր այդ զինվորների կորուստը մարտի դաշտում, և մնացած բոլոր այդ հարցերում շատ նա
ժողովրդի հետ համահունչ էր նրա զգացողությունները, կարելի այսպես մեկնաբանել։ Նաև Սատուրն էր, չարաբաստիկ այս Սատուրնը բավական հզոր Սատուրն ուներ, Սատուրն է Մարսը, նաև Յուպիտերը հզոր էին, այսինքն բոլոր այդ սոցիալական մոլորակները, որոնք ղեկավարում են հասարակական գործունեությունը, հասարակական դիրքը հասարակության մեջ, նշանակությունը, քաղաքականության մեջ գործունեությունը, բավականին ուժեղ են Վազգեն Սարգսյանի մոտ, դե դրա համար էլ նա այսպես հասարակ ֆիզկուլտուրայի ուսուցիչ հասավ մինչև Հայաստանի Հանրապետության վարչապետ, դա պատահական չէ իհարկե։ Սատուրնը շատ ուժեղ է, գտնվում է այդ եղջյուրում, գտնվում է Հայաստանի Հանրապետության հենց ժամադիտակես կասին ծնտի վրա, այսինքն այդ մարդը կանակարգում էր, երկիրը կարգի էր հրավիրում, կազմակերպում էր երկիրը, ուժեղ կազմակերպչական տաղանդուն էր այս անձնավորությունը, և դրա համար էլ նա հասավ այդպիսի բարձր պաշտոնների ի վերջո, և կհասներ ավելի բարձր պաշտոնի, իհարկե, եթե կենդանի մնար, չսպանվեր։ Յուպիտերը, տեսնում եք, Յուպիտերը նաև ևս աղեղնավորում է, դա Յուպիտերը աղեղնավորում տալիս է տաղանդավոր դիվանագետ, շփումներ այլ երկրների հետ է, նա բավականին հաջող էր կարողանում դա անել, սակայն Յուպիտերը այստեղ խոցված է Պլուտոնի կողմից, տեսնում եք, խոցված է Պլուտոնի կողմից և Յուպիտերը և Պլուտոնի միջև լարված քառակուսի, այսինքն մեծ գեոպոլիտիկ, ռազմաքաղաքական այդ ուժերի կողմից, այնուամենայնիվ միշտ արգելքներ է պետք է դրվեին նրա առաջ, և ի վերջո նրա առաջ խաղացումը իսկապես կասեցվեց հենց այդ մութ չար արևմտամետ ուժերի կողմից, որոնք իհարկե չէին ցանկանում Հայաստանի հզորացումը, Արցախի ծաղկումը, և նրանց նպատակն էր պարզապես Հայաստանը և Արցախը այսպես ոչնչացնել, որը և նրա մահվան հետևանքով ի վերջո այսպես այդ ճանապարհին բավականին մեծ հաջողություններ ունեն, պետք է դա խոստովանել։ Ահա այս քառակուսին դրա մասին է խոսում։ Հա, և մյուսը այսպես տեղ Սև Լուսինը գտնում է Ցուլ աստղաբը, դե Աքիլիսյան գարշապարը, հա, Վազգեն Սարգսյանի, դա իհարկե այդ ֆինանսներն են, փողն է, գումարն է, որը որ դա ամենամեծ այսպես գայթակղությունն էր նրա կյանքում, և նաև քույրերի և եղբայրների աստղատանը սիմվոլիկ ձևով, որովհետև եթե նա ձկների մեջ է նրա արեգակը, ապա ցուլը, որտեղ գտնվում է Սև Լուսինը, այստեղ դուք տեսնում եք էկրանին Սև Լուսինը ցուլ նշանում, դա էլ խորհրդանշում է հենց այդ քույրեր եղբայրներ, որոնք կողմնորոշվում են, ուղղորդվում են մութ ուժերի կողմից, և իսկապես նրա եղբայր Արամ Սարգսյանը, որը նրա մահվանից հետո ի դեպ դարձավ վարչապետ, մինչ այժմ այսպես այդ մութ Սև ուժերի դաշնակիցն է, կողմնակիցն է, և ամենամեծ ճատագով, այսինքն դրանով էլ բացատրվում է այդքան մեծ տարբերություն այդ երկու եղբայր, հարազատ եղբայրների միջև, այդպիսի տարբերություններ հայացքներում և ընդհանրապես գործունեության մեջ։ Ֆինանսական այդ խնդիրը իհարկե մեծապես ազդեց, նպաստեց այդ ողբերգությանը, որն այդտեղ ունեցավ փաստորեն։ Եվ մեկ այլ ևս հանգամանք ասեմ, որ երկու կանացի մոլորակներ Վազգեն Սարգսյանի քարտեզում և Վեներան, որը գտնվում է Խոյ աստղակերպի 11-րդ աստիճանում, և Լուսինը, որը գտնվում է 24-րդ աստիճանում այս եղջյուրի, նրանք երկուսն էլ թույլ են, ընկած են, վտարված են, ընկած են, և թերևս դա է պատճառը, որ երբեք չամուսնացավ սպարապետը, և դա այսինքն խոցված երկու կանացի մորակները, այսինքն դա բարդություններ են անձնական կյանքում, Վեներան ընդհանրապես Խոյ աստղակերպում տալիս է սեր հակում դեպիսպես շատ ակտիվ կանանց, շատ նախաձեռնող կանանց,
հրեղեն, որ աչքերից այսպես կայծեր են թափում, այսպեսի կանայքս, նրան դուր էին գալիս այդպեսի կանայքս դերմթի, իսկ լուսինը այդ եղջյուրում տալիս այսպես զսված կանան, շատ էմոցիոն, ոչ էմոցիոնալ, սառը մի քիչ, ասենք հակասական այդ երկու մուրակների հակասական լինելու պատճառով հակասական դիրքերում նաև քառակուսի է, չէ՞, ձևավորվում այդ եղջյուրի եւ խոյի միջև, նա երբեք չամուսնացավ եւ չգտավ անձնական երջանկություն, բայց դրա փոխարեն ամբողջությամբ նվիրվեց Հայաստանի Հանրապետությանը եւ պետականության ու բանակի կայացմանը։ Այսինքն կարելի ասել, նա Ժաննա Դարկի պես էսպես ծառայեց, ոչ թե եւ ապրեց, ոչ թե իր անձնական երջանկությամբ, իր անձնական ընտանիքով էլ ապրեց ահանուն Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետությանը։ Սա է ըստեղության այս վերլուծությունը, եւ այժմ ներկայացնենք ուրեմն ընթացքը կյանքի, եւ արդյոք Վազգեն Սարգսյանի հորոսկոպում առկա այդ վաղաժամ մահվան նշանները։ Ես այսպես եմ մտածում, որ այո, իսկապես առկա է, նախ որ Մերկուրին այստեղ գտնվում է վերջին աստիճանում, այդ սատկածական աստիճանում, եւ այսինքն շատ արագ է հասնում իր նպատակին եւ շատ արագ կարող է վերածվել մեջտեղից, որպեսի այսպես այդ մութ ուժերը գան իշխանության դրա համար։ Դե այս Մերկուրին բավականին չարն է, որովհետև նա ձկներում է եւ թույլ է եւ վատ աստիճանում է, շատ վտանգավոր է, այսինքն այդ քաղաքական գործունեությունը, դիվանագիտական գործունեությունը, այո, նրա կարմիկական նպատակներից եղել, բայց նաեւ վտանգավոր է եղել նրա համար, ներ դա եղել է նրա Աքիլեսյան երկրորդ կաշապարը ստեղության։ Մյուսը վաղաժամ մահվան այդ պատճառներից այն հանգամանքը, որ Արեգակը, տեսնում եք այստեղ Արեգակը ընթացքում մոտենում է, այսինքն նոր, հենց նոր անմիջապես հեռացել է Պլուտոնի դիմակայությունից, Պլուտոն ավերիչ մոլորակ է, որը առաջացնում այսպես շրջադարձային փոփոխություններ, մեծ ավերներ է բերում եւ նաեւ դեռ նաեւ հենց այդ մաֆիոզ տերորիստական այդ գաղտնի ուժերի ներգործությունը, որը ի վերջո կարող է հանգեցնել նաեւ մահվան այդպիսի բարձր դիրքում գտնվող մարդու համար։ Սա եւ ամենակարևոր հանգամանքը, ստեղության մենք չգիտենք ժամը, ցավոք չեն կարող տներով դավելուցել, բայց ամենասարսափելին այն է, որ այստեղ Արեգակը մոտակայքում է գտնվում հյուսիսը, հարավային լուսնային հանգույցի հետ, այստեղ դուք տեսնում եք այդ հանգույցը, ահա եւ Արեգակը, եւ շատ արագ, շատ այսպես վաղ տարիքում Արեգակը միություն է կազմում այդ հարավային հանգույցի հետ, իսկ դուք գիտեք, որ երբ հարավային հանգույցի հետ միանում է որովիցե մոլորակ, անմիջապես նա, այսպես ասած, նախ դա խավարում է նշանակում ըստեղության, եւ երկրորդը այդ հաջողությունը, կենսական էներգիան նվազում են այդ դեպքում, եթե, այսինքն, այդ մարդը ամբողջությամբ տրվում է ինչ-որ գործի, ամբողջ իր էներգիան, ամբողջ իր ներուժը տալիս է հանուն ինչ-որ նպատակ, ինչ-որ գործի կայացմանը, եւ դրանով այսպես սպառվում է ամբողջությամբ, տրվելով այդ գաղափարին կամ այդ նպատակին, հա, տվյալ դեպքում դա Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության կայացումն էր։ Այժմ տեսնենք, դե գիտեք, որ նա հենց 88 թվին, սիրելի բարեկամներ, հենց ինքը մասնակցում էր այդ բոլոր գործընթացներին, եւ Ղարաբաղյան շարժմանը, եւ 88 թվին սկզբից վերլուծենք, հետո ավելի հստակ կանդրադառնանք նրա մահվան տարեթվին, 99 թվականին, եւ վիդեո վերջում, դիտեք վիդեոն մինչեւ վերջ, այնտեղ ես կբացահայտեմ, թե ինչու հենց 99 թվականին
նրան սպանեցին, ինչ հանգամանքներ, աստղաբանոր էին գնում ամենեն դեպս, ինչպիսի հանգամանքներ կային։ Դե այստեղ դուք տեսնում եք 88 թվին հենց արդեն Արեգակը, Հարեգակը ինքը մոտեցել է Վազգեն Սարգսյանի հարավային հանգույցին Նատալ։ Այսինքն հենց այդ պահից ի վեր նա այսպես պայմանագիր էր ստորագրել, որ նա ամբողջությամբ իր ամբողջ էներգիան, իր ամբողջ զորությունը պետք է տա, որպեսզի հասնի տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության անկախությանը, բանակը ստեղծի, ընդհանրապես պետական շինության մեջ ինչ որ կարևոր դեր ունենա։ Եվ այդ 88-ը իհարկե շատ ճակատագրական էր իրեն համար, այստեղ նաև Մարսի Սատուրնի դիմակայությունն է, Նեպտունը, տեսնում եք Նեպտունը դիմակայում է Մարսի, այսինքն այդ ամբողջ ծանր գործը բանակ ստեղծել, չգիտեմ, այդ հավաքել այդ տարբեր կամավորական ջոկատները, դրանց գործունեությունը կարգավորել, այդ ամբողջը, դա բավականին բարդ և ծանր գործ էր։ Եվ այսինքն շատ դա իր ճակատագիրն էր, այստեղ տեսեք Սև Լուսինը Մարսի հետ, Վեներան նրա մոտեցել է, ահա այս Վեներան մոտեցել է Սև Լուսնի վրա նրա Նատալ քարտեզում, այսինքն չափազանց ճակատագրական և շատ կարևոր ինչ-որ իրադարձություններ են տեղ ունեցել 88-ի մոտ, եւ հատկապես 88 թվականին, որ նա ամբողջությամբ փոխել է նրա մտածելակերպը, նրա աշխարհայացքը, եւ նա նվիրվել է այդ գործին, դարձել է ամբողջությամբ, ամբողջ հոգով, սրտով դարձել է նվիրա։ Տեսնում եք, նաև Ուրանը դիմակայում է Արեգակին, սա խոսում է նաև հեղափոխական գործունեության մասին, այսինքն դե պետք է նաև դիմակայել խորթային բանակին, առանց ժամանակ դեռևս խորթային կարգեր էին 88 թվականին, պետք էր այդ ամեն այդ հսկայական համակարգին պետք էր իհարկե կարողանալ դիմակայել։ Այսինքն այդ 88-ը կարելի ասել իսկապես եղել է շատ լեգումնային տարեթիվ նրա կյանքում և գործունեության մեջ։ Հաջորդը տեսնենք, հաջորդը ես կուզենայի նաև անդրադառնալ նրա փոխ հարաբերություններին Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, գիտեք, որ շատ այսպես ուժեղ դաշնակցային հարաբերություններ, շատ նաև ընկերական հարաբերություններ, շատ կապված էին իրար հետ, շատ սատարում էին միմյանց, և պատճառը վերլուծենք աստղաբանորեն։ Այստեղ շատ հետաքրքիր է, իհարկե, տեսեք, շատ համատեղելի են այս երկու անձնավորությունները, նախ Լևոն Տեր-Պետրոսյանի Արեգակը, տեսնում եք, միացած է Վազգեն Սարգսյանի Լուսնի հետ, դա շատ ուժեղ աստղաբանության մեջ, իրար զգում են անգամ հեռվից, անգամ առանց խոսքերի, իրանք իրան զգում են, իրար հասկանում են, բացի դա շատ այդ կապը, այսպես մակերեսային կապ չէ, զուտ այսպես սպարապետի և նախագահի կապ չէր, դա շատ խորքային կարմիկ կապ էր նրանց մեջ, տեսեք Լևոն Տեր-Պետրոսյանի Մարսը, հա, հանճարի աստիճանում է գտնվում, գրադուս գինյալնեստի, այստեղ Մարսն է այդ եղջյուրում, և միացած է Վազգեն Սարգսյանի, ուրեմն Սատուրն մորակի, դա շատ խորը կարմիկական կապ է, որը հնուց ի վեր է գալի, շատ հին, այսպես նախկին կյանքերից է գալիս, նրանք մի զինակիցներ են եղել, բարեկամներ են եղել, և այս կյանքում է շարունակել են այդ նույն գործունեությունը։ Միաժամանակ նաև Մարսերի մաստով շատ ուժեղ հենց այդ, որ առաջին պաշտպանության նախարարը նշանակվել է Վազգեն Սարգսյանը, իսկ դրա պատճառով տեսնում ենք նաև Ուրանը Լևոն Տեր-Պետրոսյանի, Ուրանը գտնվում է Վազգեն Սարգսյանի հենց Մարս մոլորակի հետ, սա ևս նպաստում է ինչ-որ արագ ռազմական որոշումների կայացման, շատ այսպես և հաջողության ռազմական։
Սատուրների դիմակայություն ունեն, իհարկե, սա ևս խոսում է կարմիկական, այսպես կապի, խորը կարմիկական կապի մասին։ Այստեղ նաև մոտակայքում Վազգեն Սարգսյանի, ուրեմն հյուսիսային հանգույցի գտնում են Լևոն Տեր-Պետրոսյանի Նեպտունը և Սև Լուսին, այսինքն այդ ամբողջ գաղափարախոսությունը Լևոն Տեր-Պետրոսյանը ներարկեց, տվեց նրան, որպեսզի նա կարողանա կայացնել այդ ամենը, իսկ գաղափարական հենքը։ Եվ Յուպիտերը դիմակայում է Վազգեն Սարգսյանի Մերկուրի հետ, դե սա իհարկե Լևոնի Յուպիտերը, դա խոսում է որոշակի տարաձայնություններ այնուամենայնիվ նրանց միջև եղել են։ Եվ գիտեք, որ 96 թվականի սեպտեմբերին այդ նախագահական ընտրություններում Վազգեն Սարգսյանը սատարեց Լևոն Տեր-Պետրոսյանի և նրա մնաց նախագահ, բայց 98 թվականին արդեն, երբ նրանց տեսակետները Ղարաբաղյան հարցի շուրջ էապես արդեն տարբերվում էին, նա նաև դիմադրեց Լևոն Տեր-Պետրոսյանին և նպաստեց նրա պաշտոնանկությանը։ Այստեղ այն արտահայտված է Յուպիտերի ու Մերկուրի դիմակայության մեջ։ Շատ հետաքրքիր է նաև Պլուտոնի և Ուրանի միությունը։ Պլուտոնը Լևոն Տեր-Պետրոսյանի հարյուծում և միացած է Վազգեն Սարգսյանի Ուրան մոլորակի հետ, այս Ուրան մոլորակի հետ պետականաստեղծ ինչ-որ դե պետք էր փլուզել, հա, այդ նախկին համակարգը, այդ դա նրանք միասին հիանալի իրագործեցին։ Դե և պարզապես մարդկային մակարդակի վրա շատ հաճելի էին միմյանց համար, որովհետև նաև տեսնում եք Լևոն Տեր-Պետրոսյանի Վեներան, Սիով գեղեցկության մորակը, նա անմիջապես մոտ է արևին Վազգեն Սարգսյանի, դա նշանակում է իրար դուր էին գալիս այդ մարդիկ, բայց միաժամանակ Վազգեն Սարգսյանի Պլուտոնն է դիմական Վեներան, այսինքն երբ որ պետք է լինում, նա կարողանում է այսպես դիմակայել, դիմադրել, շատ այս համատեղելիությունը ինչի մասն է խոսում, շատ նրանք և համատեղել են և իրար լրացնում էին, կարողանալով հակակշիռներ ստեղծել միմյանց համար, այսա շատ կարևոր նկատառում է այս երկուսի համար։ Եվ անդրադառնանք գործունեությանը, տեսնենք ստեղ ես մի շարք, հա, 99 TV-ի հարկե նրա կյանքում ամենակարևոր այսպես գործունեություններ, տարիներ և նրա փառավորման բարձունքի տարի էր, դրա մասին մենք կխոսենք, սա համատեղելիությունն է, հիմա ես գտնեմ, տեսնեմ 95 թիվը, առաջին անգամ, երբ նա դարձավ պաշտպանության նախարար, մենք վարկյան, տեսնենք, հա, դա չկա, բայց դեկտեմբերի 5-ին է եղել 92 թվականի, այժմ դիտարկենք այդ քարտեզը ևս, կարծեմ 92 թվականին, եթե չեմ սխալվում։ Հինգը դեկտեմբերի դարձավ պաշտպանության նախարար 91 թվականի, այստեղից սկսվեց նրա այսպես քաղաքական նաև կարիերան, բարձրացումը, տեսնենք, դիտարկենք սա, տեսնում եք հենց Ուրանը, առաջի հայացքից հենց պետք չէ շատ խորանալ, Ուրանը դիմական արեգակին, այսինքն այդ հեղափոխական արմատական փոփոխությունները, որը նա պետք է առաջացներ Հայաստանում, որ այդ անկախությունը կայանար։ Միաժամանակ այստեղ կրկին արեգակը մոտակայքում այդ
հարավային հանգույցի Վազգեն Սարգսյանը, դա նշանակում է, որ այդ պահից, այդ 88-ից շարժման մեջ նա մտավ, նա պետք է գիտակցել, որ դա իրեն համար, դա իր կյանքն է արժանալու, որտեվ սա հարավային հանգույցի և արեգակի միությունը իհարկե շատ վտանգավոր միությունն է։ Եվ այդ պահին, երբ նա սկսեց այդ բարձրանալը կարիերայով քաղաքական տեսակ, Յուպիտերը անմիջապես մոտեցել է Սատուրնին։ Եվ արդեն բարձրունքը մոտենում է, հա, նրա մոտ։ Այդ օրը շատ իհարկե հետաքրքիր օր էր, տեսնում եք Մարսերի դիմակայություն կա, Մարսերի դիմակայությունը, այսինքն ռազմական հաջողությունների մասին է խոսում, բայց Սև Լուսինը Լուսնի հետ, այսինքն այնուամենայնիվ նաև մեծ գաթախություններ կային նրա համար այդ պաշտոնի մեջ։ Նաև Յուպիտերն էր դիմակայում արևին, բայց ամեն դեպքում դա սկիզբն էր դեռ, կարծեմ 95 թվականին նա կրկին նշանակվեց պաշտպանության նախարար, 95 թվականին արդեն, հուլիսի 26-ին, հա, պաշտպանության նախարար նշանակվեց, և տեսեք այս քարտեզում արդեն, դե արդեն հաղթանակը ըստեղության տեղեր ունեցել, այդ Ղարաբաղյան այդ 7 շրջաններին վաճվել էին, դա 95 թվականին նա կրկին նշանակվեց պաշտպանության նախարար։ Այս քարտեզում շատ հետաքրքիր է, տեսեք Սատուրնը ձկներին է վերաբերվում, Սատուրնը անցնում էր ձկներով, տարանցում էր և դրա արեգակի վրա էր անցել արդեն, դա նշանակում է, որ եթե դու ճշգրիտորեն կատարում ես քո կարմիկական այսպես նախա տրամադրվածությունը, այսինքն առաքելությունը կատարում ես, ուրեմն դա Սատուրնը, երբ տարանցում են արևի վրայով, հնարավոր է բարձրացում տա, պաշտոնի բարձրացում կրկնակի, ինչ-որ նոր հնարավորություններ բացի քո առաջ, այսինքն սրա մասին է այս խոսակցությունը, պետք չէ վախենա Սատուրնի տարանցումից արեգակի մոտով։ Եվ այստեղ նաև Նեպտունն ու Ուրանը կրկին, տեսնում եք Նեպտունն ու Ուրանը անցնում են նրա լուսնով, դա էլ նշանակում են նրա ճանաչվածությունը, հարգվածությունը, սերը մարդկանց կողմից, ևս բավականին բարձր մակարդակի էր։ Այստեղ ոչ միայն Սատուրն է տարանցում ձկներով, այլ նաև Յուպիտերի վերադարձն էր, սիրելի բարեկամներ, դա 36 տարեկան դա Յուպիտերի վերադարձն է, և ևս նշանակում է, որ երբ Յուպիտերը այդ նույն իր տեղում է վերադառնում, դա տալիս է ուրեմն ճանաչվածություն, բարձր դիրք և այլ, այսինքն ճշգրիտ կատարվել է։ Եվ Մարսը, իհարկե, տեսեք, Մարսը հետաքրքիր շերքում նա մոտենում է, նրա անցել արդեն Մերկուրիի դիմակայությունը, մոտենում է նպատակին, արդեն այսպես մոտենում է հյուսիսային հանգույցին, շատ հետաքրքիր, ուրեմն օր է նշանակել, հա։ Եվ ինչու հենց այսպես 99 թվականը, նա հունիսի 11-ին 99 թվականին նշանակվեց վարչապետ, ուզում էր նաև համատեղել այդ վարչապետի պաշտպանության նախարարի պաշտոնները, ընդ որում նա կկարողանար, նա տաղանդավոր մարդ էր, կկարողանար այդ համատեղել, սակայն սահմանադրությամբ դա արգելված էր Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, և այդ պատճառով իհարկե չստացվեց դա, ցավոք, որև արդեն նա դարձավ վարչապետ հունիսի 11-ին 99 թվականին, ու առհասարակ 99 թվականը
Նրա համար ինչպես շատ ճակատագրական տարեթիվ է, շատ կարևոր իրադարձություններ տեղի ունեցան, եւ այդ իրադարձությունների մեջ հատկապես հետաքրքրական էր Կարեն Դեմիրճյանի հետ, այսինքն սովետական խորհրդային Հայաստանի նախկին ղեկավար, հա, Կարեն Դեմիրճյանի հետ նրա դաշինքը, միությունը։ Հետաքրքիր է վերլուծել նաեւ այս տեսանկյունից, այսինքն վերլուծել Վազգեն Սարգսյանի և Կարեն Դեմիրճյանի համատեղելիությունը և հասկանալ, արդյոք կարող է մարդու հետ համագործակցությունը նպաստել մահվան։ Իսկապես դա այդպես է, որովհետև տարբեր մարդկանց հետ, երբ մենք համագործակցում ենք եւ շփվում ենք, եւ հատկապես երբ այսպես գործնական թե անձնական ոլորտի սերտ համագործակցություն է լինում, համագործակցում են նաեւ միանում են մեր աստղային քարտեզների, աստղային էներգիաները, մեր բիոէներգետիկան է ընդհանուր դառնում, եւ այդ պատճառով այդ փոխ ազդեցությունները շատ մեծ նշանակություն կարող ունենալ եւ կյանքի վրա ազդել։ Այդ պատճառով ակտուալ է միշտ թե գործնական թե անձնական այսպես փոխհարաբերություններում իմանալ, թե ում հետ եք դուք գործ բռնում եւ ինչ արդյունք կարող է դա տալ, որովհետեւ կարող է շատ ողբերգական լինել արդյունքը, ինչպես եւ եղավ այս դեպքում։ Սրա մասին իհարկե ես շատ եմ մտածել եւ շատ վաղուց արդեն այդ համատեղելիությունը նրանց ուսումնասիրել եմ եւ հետեւյալ արդյունքին ենք հանգում, որ տեսեք, Կարեն Դեմիրճյանը նախոյ խոյեր, խոյ նշանի տակ էր եւ արեգակն էր խոյ նշանում, սև լուսինն էր խոյ նշանում, արեգակը սև լուսնի է, դա արդեն իսկ նշանակում է այսպես միանշանակ լուսավոր ուժերի ծառայի այս անձնավորությունը։ Ճիշտ է, նա հայրենանվեր էր, հայրենասեր էր, բայց նաեւ ուրիշ բասական բաներ ուներ։ Ուրանը տեսնում եք, այստեղ հեղափոխական ուրանն է այստեղ մոտ, այսինքն անսպասելի ծնտեսային փոփոխություններ հնարավոր է լինել։ Մերկուրին ևս խոյ նշանում էր եւ Մարսն էր Դեմիրճյանի մոտ, ևս գտնվում Կարեն Դեմիրճյանի մոտ գտնվում խոյ նշան, այսինքն բավականին հզոր ստելում 1 2 3 5 մոլրա գտնվում էր խոյ աստղակերպում։ Դե սա նշանակում է, որ քան որ այս տելումը համընկնում էր Վազգեն Սարգսյանի հետ նախկին կյանքերի անցյալի հարավային հանգույցի հետ, Վեներայի հետ, այսինքն սա նշանակում է, որ ակտիվանալու է այս նախկին կարման, եւ քան որ հարավային հանգույցը կարող է հանգեցնել նաեւ բարձ ճակատագրական փոփոխություններ ընդհուպ մինչեւ ման, դա հենց դրա պատճառով կարող է լինել այս մարդկանց համագործակցության մեջ լուրջ խնդիրը։ Եվ այստեղ հետաքրքիրը, որ Մարսը Վեներայի հետ, տեսեք, եւ Լևոն Տեր-Պետրոսյանի դեպքում Մարսերի հետ հարաբերակցությունը, հիշում եք, Մարսը Սատուրնի հետ, Ուրանը Մարսի հետ, այստեղ Վեներայի հետ էր փոխհարաբերակցությունը գնում, իսկապես մարդիկ շատ էին հավանում ու շատ զարմացած էին այդ միության վրա, բայց այնուամենայնիվ Մարսի եւ Վեներայի միությունը իհարկե սա շատ հետաքրքիր միություն է, բայց նաեւ կարող է ինչ-որ բեկումներ մտցնել, հա, որտեւ այդ Վեներան սիրո մոլորակը, Մարսը ռազմի մոլորակը, նրանք քիչ այդքան էլ համատեղելի չեն։ Սա, եւ այսինքն այս դեպքում երկուսի համար էլ վատ էր այդ ի վերջո բերեց այդ ողբերգական իրադարձություն, երկուսի ոչ թե մի կողմի համար էր վատ, այլ երկու կողմերի համար վատ էր։ Հա, եւ այստեղ Ստեփան Կարեն Դեմիրճյանի մոտ, այսպես հյուսիսային հանգույցը մոտ է Մերկուրին, Վազգեն Սարգսյանի եւս ասացինք, որ Մերկուրին շատ թույլ է, շատ վատն է, սատկածական աստիճանում է եւ ակտիվացնում է Մերկուրին, մի կողմից Մերկուրին ակտիվացնում է այդ հարավային լուսնային հանգույցը, նաեւ
Լուսինը Նեպտունի հետ այդքան էլ պարզ մարդ չէ Ջելոց Կարեն Դեմիրճյանը, շատ ինքը գաղտնիքներ իր հետ տարավ, ես ձեզ ասեմ, բականին ոչ մի անշանակ անձնավորություն, ոչ մի անշանակ գործիչ։ Տեսնում եք, այստեղ Լուսինը Նեպտունի հետ է Կարեն Դեմիրճյանի մոտ և Վազգեն Սարսյանի Պլուտոնի անմիջական միության մեջ, դա էլ է շատ տարօրինակ։ Եվ միաժամանակ այստեղ տեսնում եք նաև Կարեն Դեմիրճյանի Լուսինը, Պլուտոնը Վազգեն Սարսյանի Լուսնի դիմաց, դա եւս բացական վատ, այսպես նշան է։ Այսինքն ճիշտ է, նրանք շատ այսպես համատեղելի են, շատ հետաքրքիր է նրանց համագործակցությունը եւ ժողովրդի համար ողջունելի, բայց այնուամենայնիվ դա սխալ էր այն տեսանկյունից, որ ի վերջո բերեց ողբերգության։ Իհարկե, նաև պետք է ավելի խորքային ուսումնասիրություն կազմակերպել, դա առանձին, ես եթե ձեզ հետաքրքիր է, գրեք մեկնաբանություններում, եթե հետաքրքիր է այս հենց Կարեն Դեմիրճյանի հետ կապված նրա կյանքը գործունեությունը վերլուծել, առանձին վիդեո կնվիրեմ այդ հարցին։ Եվ արդեն դարձավ 99 թվականին, հա, նա 11-ին, հունիսի 11-ին, 99 թվին դարձավ Վազգեն Սարգսյանը Հայաստանի Հանրապետության վարչապետ, ամենաազդեցիկ քաղաքական գործիչ, ամենա այսպես ընդունելի ժողովրդի կողմից վարչապետներ, բայց բավականին բարդ այսպես մոլորակային դիրքերի վրա տեղ ունեցավ նրա բարձրացումը, նրա այսպես քաղաքական օլիմպը գրավելու օրը։ Այստեղ նախ տեսնում ենք տարանցումն է սա այդ օրվա մոլորակային դիրքերն են, նախ տեսնում ենք ուրաների դիմակայությունը, և դա նշանակում է արդեն, որ հասունանում է հակազդեցություն, մեծ հակազդեցություն նրա գործունեությանը, թամպես երբ ուրանը դիմակայում է, այսինքն տարանցիկ ուրանը, որը 1999 թվականին գտնվում է 16 աստիճան ջրհոսքում, համարյա ճշգրիտ դիմակայության մեջ Վազգեն Սարգսյանի ուրանի հետ, որը 13 աստիճան առյոծում է, ահա դուք տեսնում եք այդ առյուծում, իրար դիմակայում են այս երկու ուրանները, սա նշանակում է, որ մեծ փոփոխություններ են տեղ, անհրաժեշտ են այդ փոփոխությունները և հնարավոր չէ դիմադրել այդ փոփոխություններին, և այդ դա պետք է հաշտվել այդ փոփոխությունների հետ, այլապես ուրանը սրբում տանում է, նա չի հարցնում կուզեք թե չէ կուզի այդ փոփոխությունները։ Եվ հաջորդը, իհարկե, այստեղ շատ վտանգավոր մոլորակային իրավիճակ, իրադրություն է ձևավորվում, նախ Պլուտոնը չարաբաստիկ, ավելի շատ Պլուտոնը մտնելով աղեղնավոր, նա արդեն քառակուսի էր կազմում Վազգեն Սարգսյանի արեգակի հետ, մոտենում էր այդ քառակուսին և դիմակայություն էր կազմում Մարս մոլորակի հետ, տեսեք Մարսը նրա Վազգեն Սարգսյանի Մարսը 10 աստիճան երկվորակներ և Պլուտոն այդ ժամանակ 8 աստիճան աղեղնավոր, այսինքն արդեն այդ ռազմաքաղաքական էլիտան շատ դեմ էր նրա գործունեության, քանի պետք էր քան քայքայել, ոչնչացնել սովետական միությունը, իհարկե կողմ էին, բայց հիմա արդեն քանի Հայաստանը ուժեղանում էր, Արցախը ինքնուրույն էր դարձել, պետություն, պետականություն էր ձևավորվում արդեն Արցախում, դա իհարկե դեմ էին այդ ուժային կենտրոնները, իդեմս ԱՄՆ-ին և ՆԱՏՕ-ին և այլ և այլ և այլ և դա իհարկե արդեն սկսեց 99 թվականին արդեն ցայտուն արտահայտված բնույթ կրել և դեմ էր նրա այդ ռազմական, որ նա ուժեղացնում էր բանակը, կանոնավոր բանակը ստերության Վազգեն Սարգսյանն էր ստեղծել Հայաստանի Հանրապետության հետ, ամենը իհարկե պետք չէր ԱՄՆ-ին նախ և առաջ։
Եվ շատ վտանգավոր դիրքեր կան այստեղ, նաև Սև Լուսինը, տեսեք Սև Լուսինը այդ ժամանակ այդ 99 թվին ամառ, ինքը մութ գործեց արդեն աղեղնավոր եւ միացավ Վազգեն Սարգսյանի Յուպիտերի հետ, սա նշանակում է արդեն իշխանության գայթակղություն, այսինքն այդ իշխանության գայթակղությունը, այդ ինչ որ առաջարկություն էր նա ստացել ԱՄՆ-ում, որը այնուամենայնիվ նա չընդունեց, դրա պատճառով էր ըստ ենթադրաբար այդ ողբերգությունը տեղ ունեցավ իր հետ։ Նախ դա, այսինքն շատ բազմաթիվ մոլորակային դիրքեր, որոնք խոսում են նրա մասին, որ նրա իշխանությունը ասես պետք է անգամ նրա ֆիզիկական կյանքը, Պլուտոնը արևի հետ, դա արդեն ֆիզիկական ոչնչացման մասին է խոսում, եւ Մարսի դիմացն ամենավանդ։ Մյուսը, այսինքն շատ ուժեղ է Սև Լուսնի, ինչ որ շատ հզոր գայթակղության առաջ էր կանգնած այդ մարդը, որին նա կարողացավ այնուամենայնիվ լինելով շատ այսպես նվիրյալ եւ կյանքը նվիրած մարդ, այսինքն Հայաստանի Հանրապետության կայացման, հզորացման, կյանքը նվիրած մարդ, նա բնականաբար հրաժարվեց եւ դա էր պատճառը այդ ողբերգության։ Տեսեք Սև Լուսինը Վազգեն Սարգսյանի 11 աստիճան ցուն իմ Սև Լուսնի վրա, ասեմ ձեզ։ Հիմա իսկ ամսի 27-ին այդ իրադարձությունները կպատմեմ, հետո կպատմեմ իմ մասին, էլի։ Տեսեք 11 աստիճան ցուլը և Սատուրնը, այդ ժամանակ չարաբաստիկ Սատուրնը, որը գտնվում էր իմ ջած սպանության աստիճանում, տեսեք սպանության աստիճան, հենց էդ իր հետ տեղի ունեցավ, պատահական չի այդ աստիճանը, հենց անցնում էր Սև Լուսնի վրայով, այդ ժամանակ հենց նրան նշանակեցին վարչապետ։ Այսինքն ինքնին այդ օրը շատ վատ օր է, շատ վտանգավոր օր էր իրեն համար, եւ այդ ամենը այդ ողբերգությունը արդեն այդ ժամանակ արդեն իսկ որոշված էր, որ պետք է լինի։ Եվ Լուսինը այդտեղ, Լուսինը շատ արագ է անցնում, դա կարելի է Սատուրնը, որը գտնվում է սպանության, այսինքն ոչ թե սպանության, մարդասպանի աստիճանում, որ անցնում է Սև Լուսնիով, դա ակնհայտ խոսում է նրա մասին, թե ինչ պետք է տեղի ունենար։ Ահա տեսեք այս Սատուրնը 12 աստիճան, այդ մարդասպանի աստիճանը։ Եվ ահա աստիճանաբար մոտենանք այդ ողբերգական օրվան, հոկտեմբերի 3, հոկտեմբերի 27-ը, վերլուծենք հոկտեմբերի 27-ը։ Արդեն երկար եմ գրում այս վիդեոն, բայց շատ հետաքրքիր թեմա է, շատ ուսումնասիրել եմ, վերլուծել եմ, և ինչ այժմ մնացել են շատ հարցեր, շատ խոսքով X-եր։ Այստեղ մի քանի աստղաբանական մեթոդներով փորձենք վերլուծել հոկտեմբերի 27-ը մահվան օրը Վազգեն Սարգսյանի մահվան օրը։ Դե այստեղ նախ ինչ է մեր մոտ տեղի ունենում, նախ Լուսնի և Պլուտոնի դիմակայություն ենք տեսնում, սա հստակ մահ է խորհրդանշում, մյուս կողմից այդ դիմակայությունները շատ-շատ են, Սատուրնի և Ուրանի դիմակայություն ենք տեսնում, ևս մահվան խորհրդանիշը, ինչալոց Ուրանը Վազգեն Սարգսյանի ևս գտնվում էր մարդասպանի նշանում, նաև Նեպտունը։ Ջատեմ, որովհետև արդեն շատ են զանգում, շատ են գրում։ Ես իհարկե այդ չհասրեցի Նայիրի Հունյանյանի տվյալները, բայց հիմա այդ էլ կանենք, տեսնենք ինչի հենց ինքը։ Այստեղ բավականին դիմակայությունները շատ են, այստեղ տեսնում եք Պլուտոնը, այդ չարաբաստիկ ավերիչ Պլուտոնը ևս կանգնել է Վազգեն Սարգսյանի վերընթաց, այսինքն ոնց որ այդ ռազմաքաղաքական էլիտան, ով որոշել էր նրա առաջընթացը, այսինքն ճանապարհը դեպի նրա նպատակը ոտերի տակից հանել, քանդել։
հիմնատական Ne Մերկուրին արդեն մոտ են մեծ սպանող մարդասպանության այդ աստիճանին եւ նորից սև լուսնի վրա է կանգնում։ Այսինքն բավականին այսպես վտանգավոր իրավիճակ։ Եվ փորձենք նաեւ օրը վերլուծել։ Փորձենք նաև օրը վերլուծել։ Շատ իհարկե շատ մութ պատմություն է, մինչ այժմ շատ հանգամանքներ այդ ահաբեկչության իհարկե բացահայտված չեն, բայց ամեն դեպքում հեսա ես Նայիրի Հունանյանի հետ էլ այդ համացույցը կանցկացնում շատ հետաքրքիր է։ Դե տեսնում եք ուրանների ճշգրիտ դիմակայություն։ Նախ այդ ուրանները արդեն ասացինք, որ 99 թվական է եղել են նրա համար շատ ճակատագրական տարի, այդ ուրանների դիմակայությունը, բացի այդ, տեսեք, այստեղ Մարսը ռազմի մոլորակը դա ագրեսիվ, ագրեսիայի ակտ եղել է, տերորիզմ է տեղ ունեցել, ահաբեկչություն է տեղ ունեցել ազգային ժողովում եւ ոչ միայն Վազգեն Սարգսյանի մահացել բավականին այդտեղ շատ, այսինքն զանգվածային սպանություն է տեղ ունեցել, կարելի ասել։ Մարսը գտնվում է Սատուրնի մոլորակի վրա Վազգեն Սարգսյան, այսինքն այդ նույն Լևոն Տեր-Պետրոսյանի Մարսի նման ինքը այդտեղ հայտնվում է եւ արդեն հարցերը լուծում է։ Նաև Պլուտոնը ասացինք, որ դիմակայում է Մարսին, այդ էլիտաները ռազմաքաղաքական այսպես։ Խաբեություն է եղել նաև շատ այսպես ստոր դավադիր քայլ է եղել, որովհետև տեսնում եք, որ Արեգակը այդ օրվա միացած է Վազգեն Սարգսյանի Նեպտունի հետ, այսինքն ինչ-որ խաբեություն, ստորություն, հարված մեջքի հետևից ստորություն։ Ես արդեն ասացի, որ Սատուրնը եւս Սև Լուսնի հետ է, նաեւ Լուսինը Մարս մոլորակի հետ է, այդ օրը եղել Լուսինը երկուրակներում էր, Պլուտոնին դիմակայում էր, հենց երբ Լուսինը եւ Պլուտոնը գտնվում են փոխհարաբերության մեջ, սիրելի բարեկամներ, ես բազմից ասել եմ, որ զանգվածային սպանությունները այդ ժամանակ եւ նաեւ ահաբեկչությունները եւ ռազմական գործողությունները ավելի ակտիվանում են եւ նրանց հավանականությունը մեծանում է, հենց այդ օրվան օրերից մեկն եղել, երբ որ Լուսինը, տեսնում եք Լուսինը 8 աստիճան երկորակներ դիմակայում է Պլուտոնին 8 աստիճան, ուրեմն այդ աղխնավոր։ Միաժամանակ նաև Վեներա մոլորակը դիմակայել է Արեգակին, այսինքն շատ, ես կարող եմ ձեզ թվել, քանի հատ 1, 2, 3, 5, 6 այսպես դիմակայություններ են, որոնք շատ բավականին լարված, չար դիմակայություններ են եղել եւ փաստացի այսպես ավարտվել է նրա կյանքը։ Եվ հետաքրքրական է, ինչ է ուզում նաև ձեզ ասել, որ այդ 40 տարեկան իհարկե պատահական չէ, որովհետև տեսեք 40-ամյակը նշել չի կարելի, հատկապես տղամարդկանց։ 40 տարեկանը դա Մարսի տարիքն է, ընդհանրապես աստղաբանական բացատրության ես այդպես եմ կարծում, որ ինչու չի կարելի, որովհետև դա Մարսի տարիքն է։ Ես չգիտեմ նշել է արդյոք իր 40-ամյակը Վազգեն Սարգսյանը թե ոչ, բայց եթե նա նշել է այս կամ այն կերպով, այսինքն պարտադիր չէ ինչ-որ մեծ խնջույք կազմակերպել, նշել նշանակում է օրինակ տեղից տեղ գնալ, հնարավոր է ինչ-որ տեղից տեղ է գնացել, հեռու ճանապարհ է գնացել, եւ դա հավասարազոր է տվյալ 40-ամյակը նշելուն, եւ իհարկե դա բերում է ողբերգական հետևանքների եւ մահվան, անգամ կարող է մահ առաջացնել։ Ինչ ես այդ իհարկե հետաքրքրական այն էր, որ սպանությունից հետո օկտեմբերի 27-ին երբ տեղ ունեցավ թաղումը, իմ ծննդյան օրը նշանակվեց, դա իմ համար շատ ես ծանր տարա, որ հոկտեմբերի 31-ին է թաղումը եղավ, եւ համարեցի, որ շատ չարագուշակ նշան է, եւ ես ինքս չնշեցի իմ ծննդյան օրը այդ ժամանակ 99 թվականին,
Եվ իսկապես, գիտեք, շատ եւ 2000 թվական եւ հետագա բոլոր տարիները բավականին աննպաստ էին, եւ հատկապես 2001 թվական, 2003, այդ բոլորը մինչեւ 2004 թվականը իմ կյանքում շատ այսպես բարդ, անգամ մինչեւ 2006 թվականը շատ երկար ժամանակ ինչ որ անհասկանալի երևույթներ էին տեղի ունենում, ինչ որ կորուստներ էին տեղի ունենում, ինչ որ բեկումնային անհասկանալի բարդ իրավիճակներ էին առաջանում, անձնական խնդիրներ էին առաջանում, գործնական խնդիրներ էին առաջանում, այսինքն շատ այդ իրադարձությունը, որը տեղի ունենում մեր ծննդյանօրը, դա կարող է մեծապես ազդել հետագա մեր կյանքի վրա, ես այն ուզում ասեմ։ Մյուսը, որ 40-ամյակը իսկապես նշել չի կարելի, այդպես տեղի ունեցավ, որ իմ 40-ամյակը ես անցկացրեցի Կուբայում, եւ դա այդպես նշել եւ այլն չեղա, բայց այն ամենենև այնտեղ էինք այդ ժամանակ, եւ երբ ես վերադարձա Երևան, ավտովթարի ենթարկվեցի, սիրելի բարեկամներ, շատ անհասկանալի ձևով շղթական տաքսի նստել, եւ իմ կյանքում դա միակ դեպքն էր, որ ես գա տենց իրավիճակի մեջ, այսինքն շղթական վթար, ամբողջ մեքենան է, տաքսի կեսը չկար, դե բարեբախտաբար ինձ ոչինչ չեղավ, բայց այն ամենայնիվ երևույթը, որ դա եթե ինչ-որ իրադարձություն է տեղնում, որ երբեք չի ունեցել, էլ վատ իրադարձություն, դա արդեն շատ բանի մասին է խոսում։ Մյուսը ամուսնուս հետ կապված, 40-ամյակը, ուրեմն այդպես ստացվեց, որ Ծաղկաձորում նշեցինք իմ ծնունդը, հետո վերադարձանք Երևան, եւ այսինքն իրա ծննդյան օրը մենք վերադարձանք Երևան, ու այդ ճանապարհին փաստորեն այդ ճանապարհ գնալը արդեն համարժեք է 40-ամյակը նշելու, իա 40-ամյակն այդ ժամանակ, եւ ահա նրա մոտ ծանր հիվանդություն իհայտ եկավ 3 ամիս անց։ Այսինքն ուզում եմ ասեմ, որ իսկապես սա լուրջ թեմա է եւ չի կարելի նշել, հատկապես տղամարդկան չի կարելի նշել, 40-ամյակը չի կարելի ճանապարհ ընկնել այդ օրը։ Ինձ հետաքրքիր է նաև, ունեք դուք արդյոք նմանատիպ դիտարկումներ ձեր կյանքում, այսինքն արդյոք դուք նշել եք ձեր 40-ամյակը եւ ինչ հետևանքներ ա եղել, գրեք մեկնաբանություններում, ամեն դեպքում հետաքրքիր է։ Ինչ եմ ուզում նաև ասել, Նաիրի Հունանյանի տվյալները, սիրելի բարեկամներ, ես չեմ հիշում, հիմա ես արագ փորձեմ գտնել Նաիրի Հունանյանի տվյալները, համեմատենք Վազգեն Սարգսյանի հորոսկոպի հետ, եւ կարծում եմ, եւ Հայաստանի Հանրապետության նաեւ, ուրեմն հորոսկոպը համեմատենք, եւ այսքանով ավարտենք, մի փոքր երկար ստացվեց կներեք, բայց թեման շատ իհարկե հետաքրքիր եւ կարեւոր։ Տեսնենք, կա արդյոք իր տվյալները համացանցում։ Ուրեմն Նաիրի Հունանյանը ծնվել է դեկտեմբերի 8-ին 1965 թվականին։ Հիմա փորձենք համադրել դահիճի եւ Վազգեն Սարգսյանի եւ նրա դահիճի հորոսկոպները։ Փորձենք։ Ներեք, որ շատ երկար ստացվեց, պարզապես այլ ժամանակ իհարկե չունեմ, շատ փոքր դիմացեք, շուտով կավարտենք, բայց հետաքրքիր թեմա, անպայման գրեք ձեր դիտարկումներ 40-ամյակի հետ կապված, տեսնենք նրանց համատեղելությունը հետաքրքիր է տեսնել,
Դե, ինչ ասեմ, պարզ երևում է, որ սա դահիճի եւ այսպես նրա զոհի քարտեզ է, քարտեզներին։ Նախ ասեմ, որ Նաիրի Հունանյանը ծնվել է արևային խավարման, լուսնային խավարման օրը։ Դուք տեսնում եք, որ այստեղ արեգակը գտնվում է նրա մոտ 16 աստիճան աղեղնավոր եւ քարակուսի է կազմում Վազգեն Սարգսյանի արեգակի հետ եւ դիմակայում է լուսնին եւ Վազգեն Սարգսյանի Մարս մոլորակին եւ այստեղ նույնպես գտնվում է նրա լուսնային հանգույցները Նաիրի Հունանյանի 4 աստիճան աղեղնավոր նպատակային հյուսային հանգույցով 4 աստիճան 4 աստիճան երկորյակներ, հյուսիսային հանգույցով 4 աստիճան աղեղնավոր անցած կյանքի, այսինքն սրանք անցած կյանքերից կրկին ինչ որ զոհի եւ այսպես դահիճի հարաբերության մեջ են եղել, հա, հնարավոր է ինչ որ Բարձրաստիճան էլի պաշտոնյա եղել Վազգեն Սարգսյան, նա իր ենթակա կամ նմանատիպի բան։ Եվ այդ ընդհանրապես խավարումների ժամանակ ծնված մարդիկ շատ վատ, եթե նրանք պետության ինչ-որ դերակատարություն են պետական պետության մեջ, ինչպես օրինակ Սերժ Սարգսյանը, որը ծնվել է արևային խավարման ժամանակ, սա լուսնային խավարման ժամանակ է ծնվել, բայց ևս շատ վտանգավոր դերակատարություն ունի։ Եվ դրա համար էլ այդ մութ ուժեր իրեն օգտագործել են իբրև գործիք այդ նպատակին իրագործել այդ սարսափելի սատանական նպատակը իրականացնելու համար, զուտ որպես գործիք, նա ոչինչ իրենից չի ներկայացնում ստեղծության դնամին։ Մարսերի ու լուսինների միությունը հետաքրքիր, այսինքն տեսնում եք Մարսը այստեղ ավերիչ 18-րդ աստիճանում է Նաիրի Հունանյանի Մարսը այդ եղջյուրում եւ լուսնի հետ է Վազգեն Սարգսյանի։ Սա մեկ։ Մյուսը Նաիրի Հունանյանի լուսինը 11 աստիճան երկվորյակում միացած է Վազգեն Սարգսյանի Մարսի հետ։ Եվս շատ այսպես ակնհայտ ֆիզիկական բռնության մասին է խոսում, ֆիզիկական բռնություն տվյալ անձի հանդեպ։ Մյուսը Սև լուսինը Նաիրի Հունանյան դիմակայում է Ուրանին, այսինքն այդ ամբողջ իր հեղափոխական գործունեության, այդ ամբողջ իր կարիերային Վազգեն Սարգսյանի դեպս դիմակայում է Ուրանին։ Հաջորդը նաև Պլուտոնը եւ Ուրանը Նաիրի Հունանյանի դիմակայում են արևին, այսինքն լուսնի արևի շատ հզոր փոխադարձ այսպես հակադրություններ են այստեղ, այսպես դիմակայում է Վազգեն Սարգսյանի արևակին, այսինքն այդ Ուրանը եւ Պլուտոնը դա Նաիրի Հունանյանի քարտեզում խորհրդանշում են այդ ռազմաքաղաքական այդ համաշխարհային կառավարությունը, այդ ուժային կենտրոնները, որոնք ըստ էության նրա ձեռքով ոչնչացրել են մեր այսպես ամբողջ ձեռքբերումները, մեր ամբողջ երազանքները, մեր ամբողջ նպատակները։ Սա ոչ թե պարզապես մարդու սպանություն է եղել, հասկանում եք, կամ մարդկանց սպանություն է եղել, սա եղել է Հայաստանի Հանրապետության ապագան ոչնչացնելու փորձ, ոչ թե փորձ, այլ իրական ակտ։ Հայաստանի Հանրապետության ապագան եւ Արցախի Հանրապետության ապագան, որովհետեւ այստեղ խաղում են բարձրագույն մոլորակները, խաղի մեջ են ոչ միայն Մարսը, լուսին, այլ բարձրագույն մոլորակներն են խաղի մեջ, որոնք այդպես հեշտությամբ, այսպես դա ոչ թե այդ մարդու ցանկությունն է եղել, գնամ իրան սպանեմ, այլ դա իսկապես եղել է ուժային կենտրոնների միջամտությունը եւ տերորիստական ակտ արևմուտքի կողմից կազմակերպված Հայաստանը ոչնչացնելու համար, սա միանշանակ։ Որտեւ ակնհայտ է, դիրքերը դրա մասին են խոսում։ Պլուտոնի Ուրանի, հա, դիմակայությունը, ուրեմն Վազգեն Սարգսյանի արևին։ Եվ նաեւ Նաիրի Հունանյանի Սատուրնը գտնվել է Վազգեն Սարգսյանի արեգակի վրա։
տեսնում եք, որ ևս կյանքի այսպես սահմանափակման, վերացման մասին է խոսում։ Այսինքն շատ լավ ընտրված է սա աստղաբան, ամերիկացի աստղաբաններ են աշխատել, շատ կշրադատված, ճիշտ մարդ են ընտրել, որ մենակ նա կարող էր դա իր, սա ոչ թե եղել է այսպես անձնական ինչ-որ վրիժարու, չգիտեմ, այլ սա եղել է պարզապես մոլագար, Նայիրի Հունանյանը, որին օգտագործել են մոլագար, ֆանատիկ մոլագարի այսպես գտել են և օգտագործել են իրենց սև գործի համար, ոչնչացնելով մեր երկրի ապագան, այս սա է տեղի ունեցել։ Դե իհարկե, այսինքն սա բեկում է եղել, եւ իմիջիայլոց ես ասեմ, էլի նապաստակի տարի էր այդ 99 թիվը, եւ այդ նապաստակի տարին ընդհանրապես հայ ժողովրդի կյանքում շատ ծանր տարիներ են, 1915 թվականը բազմիցս նշել են, որ եղել է կրկին նապաստակի տարի, եւ 87 թվականն է նապաստակի տարի, երբ տեղի ունեցան այդ սկսվեց Ադրբեջանում հայերի հալածանքներ եւ հայերի սպանություններ, այդ 87 թվականից են սկսվել։ Իհարկե փոքր մասշտաբներով, հետագայում ավելի 88 թվին ավելի մեծ մասշտաբներով Սումգայիթում, Բաքվում այդ ջարդերը տեղի ունեցան։ Եվ վերջապես մեր այս 2023 թվականը, սիրելի բարեկամներ, դե 11 թվականին այդպես ինչ որ եւս նապաստակի տարի էր կոնկրետ Հայաստանի համար, որից ինչ-որ ես չեմ մտաբերում չվատ զարգացումներ, բայց այն ու ամենայնիվ, ի վերջո այդ 23 թվականը, որը հիմա նապաստակի տարի, շատ վտանգավոր տարի է Հայաստանի համար, ասում եք 99 թվին ինչ է եղել։ Ես մի փոքր էլ ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության և Վազգեն Սարգսյանի հորոսկոպների համադրությունը և վերջացնենք, և այստեղ ես շատ կարճ ինչ եմ ուզում հատկապես նշեմ։ Նախ Մարսը, Հայաստանի Հանրապետության Մարսը 13 աստիճան, ուրեմն կշերք միացած է Վազգեն Սարգսյանի նպատակային, այսինքն ամբողջ նպատակը հենց այդ զինված ուժերը, սահմանների ամրապնդում, Արցախի անկախություն, ամբողջ ուժերը նրա դրա վրա էր ուղված։ Բայց իհարկե շատ հակասական է, կան նաև շատ անհամապատասխան դիրքեր, և դա իմիջիայլոց պատճառն այն է, որ Հայաստանի Հանրապետության անկախության համար ընտրված է շատ վատ օր, շատ, ես շատ եմ անդրադարձել, այժմ չխոսեմ դրա մասին, կարող եք բազմաթիվ վիդեոներ ունեմ ալիքիս վրա, կարող եք նայել, կտեսնեք, Հայաստանի Հանրապետության անկախության օրը, Արեգակը 27 աստիճան, կույս նա դիմակայում է Վազգեն Սարգսյանի Մերկուրին։ Միաժամանակ Հայաստանի Հանրապետության Մերկուրին, որը գտնվում է 17 աստիճան կույսի, դիմակայում է Վազգեն Սարգսյանի Արեգակին, այսինքն դա նշանակում է, որ էական տարբերություններ են եղել տվյալ պետության նպատակի, ցանկությունների, պետական էլիտաների հետ միասին, և այս մարդու միջև, և երբեմն շատ հաճախ նրանք պարզապես չեն համապատասխանել իրար, այսինքն եթե ստեղծվեր այնպիսի պետություն, որի հորոսկոպը լիներ ներդաշնակ, որի դիրքերը լուսինը առանց ընթացք չլիներ, այ եւ մնացած բոլոր դիրքերը բարենպաս դիրքեր լինեն, իհարկե այս անձնավորությունը կգար իշխանության եւ ավելի կծաղկացներ, եւ այդպիսի ողբերգությանը չենք հանդիպի, բայց քանի որ Հայաստանի Հանրապետության քարտեզը այնպիսին է, ինչպիսին կա, դա բնական է, որ պիտի տեղի ունենար նրա հետ։ Մյուսը Յուպիտերը Հայաստանի Հանրապետության առաջին աստիճան կույս, տեսեք, Պլուտոնի հետ է Վազգեն Սարգսյան, այսինքն սա նշանակում է կրկին շատ տարաձայնություններ էլիտաների և այս մարդու նպատակն, թե սա այս մարդը ձգտում էր մեծ ինչ-որ երկիր բարգավաճող, ծաղկող, չգիտեմ, ընդարձակող սահմաններով երկիր ստեղծել, իսկ հայկական էլիտան Յուպիտերը, որը խորհրդանշում է Յուպիտերը, դրան այդպես կողմ չէր առանձնապես, պայթեցրեց Պլուտոնը Յուպիտերը, և ի վերջո, այսինքն նա դեմ գնաց Լևոն
Մանտել Պետրոսյանին սնուտվին և վճարեց կյանքով։ Մարս, հա, Մարսի մասին ասացինք, եւ իհարկե այդ կույտը չեմ կարող չնշել, այդ կույտը Հայաստանի Հանրապետության կույտը, ուրանը այստեղ, Սև լուսինը, դե այդ եղջյուրում գիտեք, Նեպտունը, ամբողջը սրանք այդ եղջյուրում են գտնվում, Վազգեն Սարգսյանի Սատուրնի հետ, այսինքն այդ բոլոր կույտը կրկին դեմ է նրա, այդ կազմակերպչական գործողությանը, այսինքն ուզում է ոչնչացնել և տենցել։ Մի խոսքով սա նշանակում է, որ այդ օրը, դե բնականաբար այդ օրը մենք չենք ընտրել, աստղաբանները, հայկական հայ աստղաբանները չեն ընտրել, այդ օրը ընտրվել է ամերիկյան այդպես հատուկ ծառայություններում, այդ դեպի աստղաբանական խմբակն է այդ օրը ընտրել, և ոչ միայն Հայաստանի համար, այլ նաև բոլոր այդ ետ խորթային երկրների համար այդ օրը ընտրվել է, և ի վերջո որը հանգեցրել է այսպիսի տխուր հետևանքների, տեսնում ենք Վրաստանում ինչ եղավ 2008 թվականին, Ուկրաինայում ինչ է հիմա կատարում, այսինքն սա ծրագրավորված, պլանավորված բան, և ցանկացած հզոր մարդ, ասենք Վազգեն Սարգսյանի պես պետականամետ մարդ, որը ձգտում էր, իհարկե նա ուներ իր բացասական կողմերը, բոլորը ունեն իրենց բացասական կողմերը, բոլորը ունեն իրենց գաթակղությունները, բոլորը անխտիր, բայց նա պետականամետ և պետականաստեղծ անձնավորություն էր, և այսպիսի մարդիկ այս քարտեզների համատեքստում, այս ժամանակատվածում նրանք պարզապես տեղ չունեն։ Շատ այսպես լուրջ հարց է, որ իսկապես պետության քարտեզները նրանք մեծապես ազդում են նրանց զարգացման, և նաև այն հարցերի շուրջ, ում կարելի է բերել իշխանություն, ով կարող է գալ իշխանության, հասկանում եք, և երկու բառով պարզապես դա արդեն իհարկե նախապատրաստել է, ես նախապատրաստել եմ Վազգեն Սարգսյանի և նրա հարազատ եղբայր Արամ Զավենի Սարգսյանի համատեղելիությունները, թե բոլորը զարմանում են, թե ոնց կարող են լինել մի մորից այդպիսի երկու եղբայրներ, երկու երեխաներ, որոնք այդքան տարբեր լինեն, և այդքան այսպես մեկը պետականաքանդ, մյուսը պետականաստեղծ, ոնց կարող է դա տեղի ունենալ, դե դուք տեսնում եք, որ փաստացի կարող է տեղի ունենալ, տեսնում ենք, որ Արամի հարավային հանգույցը Վազգեն Սարգսյանի արևի մոտ, այսինքն նրա այսպես ոսկորների վրա շատ լավ տեղավորվել է այս անձնավորությունը, և բարձունքների հասել նաև, հա, և բացի այդ իհարկե Սատուրնը Վազգեն Սարգսյանի, որ գտնվում է այդ եղջյուրի հինգ աստիճանում, և այդ կույտը Արամ Սարգսյանի, արևը, Մերկուրին, չգիտեմ, Սատուրնը, Յուպիտերը, բոլորը գտնվում են այդ Սատուրնի շրջակայքում, և Մարսը, որը հետ ընթաց է նրա մոտ, յոթաստիճան Խեցգետին և Սատուրնի դեմ, այսինքն սա շատ տարօրինակ իհարկե երևույթ է, որ իսկապես հարազատ եղբայր, այսքան տարբեր, այսքան նրանք, որը որ ոչինչ չի ներկայացնում, այս ինչի մասն է խոսակցությունը հիմա, ոչինչ չի ներկայացնում, նա բարձունքների հասնում, որտեվ այդպիսին է Հայաստանի Հանրապետության քարտեզը, որտեվ դա ընտրված է, այդպես պետք է լինի, դրա համար ապաշնոր մարդիկ միշտ հասնում են բարձունքների, ունենում են շատ դիտումներ, հա, այդպես անկապ խոսացողները, որոնք համարվում են մասնագետներ, իսկ այն մարդիկ, ովքեր լուրջ հետազոտություններ են կատարել 30 տարի շարունակ, նրանք ստվերի մեջ են, այս սա, այս երկու եղբայրների քարտեզների օրինակով շատ հստակ երևում է,
Սրա մասին է այսօրվա մեր խոսակցությունը։ Սիրելի բարեկամներ, այսքանով թույլ տվեք ավարտել, որովհետև դե նյութը շատ է, կներեք, որ այսքան երկար ստացվեց վիդեոն, ես կխնդրեմ ձեզ գրել, արդյոք հետաքրքիր էր ձեզ այս վերլուծությունը, առանձին ես կներկայացնեմ մեր բոլոր ականավոր գործիչների քարտեզները, կաշխատեմ վերլուծել նրանց հորոսկոպները, ձեզ ներկայացնել, դա հետաքրքիր է մեր այս բարդ սպասվելիք զարգացումների համատեքստում, և կուզենամ, որ ընդհանրապես մեր մասնագետները, մեր աստղաբանները ավելի ակտիվ լինեն, ավելի շատ անդրադառնան պետական գործիչների քարտեզների վերլուծության, այսինքն ընդհանրապես մեր հերոսների մասին այդ վերլուծությունները անեն, ինչու ոչ, որովհետև հիմա մենք կանգնած ենք շատ բեկումնային ժամանակահատվածի, շատ մարտահրավերներով հարուստ պատմական պահ է, և անհրաժեշտ է դա ուսումնասիրել և վերլուծել։ Այսքան է, սիրելի բարեկամներ, այսօր մարտի 5-ի կապակցությամբ ես վերլուծեցի մեր սիրելի սպարապետի անհատական հորոսկոպը, հույսով եմ հետաքրքիր էր, տեսություն, կհանդիպենք։